Շարունակենք թեման մեր տաղավարում, Արամ, երբ վեճը, այսպես ասենք, նույն համքարության շրջանակներում է, դժվար է հասկանալ ով է ճիշտ, ով է սխալ։ Այո, պետք է մասնագետ լինես հասկանալու եւ օրենքները իմանաս տվյալ դեպքում, բայց բացի դրանից, դա բոլոր դեպքերում կարելի է ասել վստահաբար, որ վատ է անդրադառնում այդ համքարության աշխատանքի մասնագետների վրա, օրինակ լրագրողների վրա վերցնենք, երբ մենք սկսում ենք իրար դեմ գրել, իրար դեմ խոսել եւ այլն, մենք մոռանում ենք մեր հիմնական պարտականության մասին, այսինքն տեղեկատվություն հաղորդելու պարտականության մասին։ Ճիշտ նույն ձևով ես կարծում եմ փաստաբանների այս վեճը բացասաբար կանրադառնա նրանց վստահորդների վրա։ Ես առաջարկում եմ մեր խոսակցությանը միանա փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյանը, շնորհակալություն պարոն Զոհրաբյան։ Վերջի պահից սկսենք, այսինքն այս սյուժեի վերջի պահից, խոսքը նրա մասին է, որ անիմաստ է պայքարել փաստաբանների պալատի նախագահի պաշտոնի համար, որովհետև բոլոր լծակները ձեր ձեռքում են, վարչական լծակներով դուք կարող եք հաղթել եւ անպայման հաղթելու եք։ Շնորհակալություն հավելի համար։ Նախ պետք է նշեմ, որ այդ դիրքորոշում ներկայացնողը պաստորեն փորձում են նսեմացնել մեր փաստաբաներին, ինչու, որովհետև փաստաբաները անկախ համարձակ սկզբունքային մասնագետներ են եւ նրանք որևէ կախվածություն չունեն փաստաբանների պալատից։ 1851 փաստաբանները չեն կարող կախված լինել մեկ կամ մի քանի փաստաբանից։ Ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ 4 տարվա ընթացքում իմ պաշտոնավարման առիթ ենք ունեցել հիմնային երկու փաստաբանի արտոնագիր դաթարեսնել փաստաբանների պալատի խորհրդով։ Ուզում ասեմ, եթե այն տեսակետն է ներկայացվում, հա, որպես կեղծ օրակարգիմ կարծիքով, որ պալատը կարող է կարգապահական վարույթներով խեղճացնել փաստաբաններին, ես կարծում եմ, դա ուղղակի ստահոտ տեղեկություններ են, որովհետև այդպիսի գործիք չկա։ Եթե փաստաբանը նկատում կարգապահական վարույթի արդյունք պալատի նախագահան, այնուհետև նա որևէ գործ չունի այդ կարգապահական վարույթի հետ։ Դրանից հետո անցնում է ժողովի կոմիտեի ընտրված նախապատրաստողի եզրակացության կազմում, դրանից հետո պալատի խորհրդի կոմից քննարկում եւ որոշման կայացում 12 անդամի կոմից, եւ այդ նիստին պալատի նախագահան չի մասնակցում։ Եւ այդ որոշումն էլ ուժի մեջ է մտնում միայն 1 ամիս հետո, եթե չի բողոքարկվում դատարան։ Մեր փաստաբանները հիմնականում բողոքարկում են խորհրդի որոշումները։ Այսինքն, այդ գործընթացը, որ փաստաբանին կարելի է ճնշել, ես կարծում եմ ճիշտ չէ։ Եվ փաստաբաներն անկախ են, հակառակը փաստաբաներին կարելի է միայն համոզիչ փաստարկներով տանել գաղափարի հետևից։ Այլ կերպ փաստաբանին չի կարելի ճնշել։ Իսկ մեզ մոտ արդեն երկար տարիներ է արդար թափանցիկ ընտրություններ են անցկացվում։ Եվ այստեղ այդ վարչական ռեսուրսների մասով այդ ընդդումները կարծում եմ ճիշտ չեն։ Պարոն Զորաբյան, ամենայնպես ձեր երևի թե որոշ ընդդիմախոսներ այն կարծիքին են, որ մարդիկ կախում ունեն, փաստաբանները կախում ունեն ձեզանից, եւ ինչում են կայանում լծակները, որտեւ փաստաբանների միության նախագահը նաեւ փաստաբանների պալատի խորհրդի նախագահն է, նաեւ որակավորման հանձնաժողովի նախագահն է, նաեւ փաստաբանների դպրոցի կառավարման խորհրդի նախագահն է։ Ձեր թվարկած այդ պաշտոնները ի վերջո փաստաբանի նկատմամբ ազդեցության որևէ բան չեն առաջացնում։ Ես թվարկեցի, որ այո, պալատի նախագահ խորհրդի նախագահ է նաև, բայց կարգապահական գործերով խորհրդի նախագահ չէ։ Իսկ որակարման հանձնաժողովը կապ չունի անկա, այսինքն արդեն արտոնագիր ստացած փաստաբանի հետագա գործնեության հետ։ Որակարման հանձնաժողովը չի մասնակցում, փաստաբանական դպրոցը չի մասնակցում։ Այսինքն միայն փաստաբանը կարող է առնչվել պալատի խորհրդի հետ։ Բայց կրկին եմ ուզում նշեմ, որ մենք խոսում ենք փաստաբանների մասին, ովքեր գիտեն այլանձանց իրավունքներ պաշտպանելու հմտությունները եւ բնականաբար իրենք իրենց իրավունքները հանգիստ կարող են պաշտպանել։ Եվ այստեղ ես կարծում եմ, որ ուղղակի դա նույնիսկ աղելի է նման բանում մեղադրել փաստաբաների։ Եկեք դառնանք զննության եւ խուզարկության տարբերության արդեն չարչարկված, բայց մինչեւ վերջ չպարզաբանված հարցին։ Ես իհարկե լսեցի տեսանյութի մեջ իմ գործընկերոջ տեսակետը, իհարկե ցանկացած կարծիք պետք է հարգել, բայց այստեղ մի կարևոր միտք, որը հնչեցվեց, ասում է, փաստաբանին չի կարելի խուզարկել։ Այո, չի կարելի փաստաբանին խուզարկել, դա փաստաբանի պալատը ի սկզբանե այդ դրա մասին այդ պնդումը կատարել է եւ այդ պնդումը պահում է։ Մենք խոսում ենք զնության մասին։ Զնություն կարելի է կատարել։ Դատական օրենսգիրքը այդ հնարավորությունը տալիս է։ Տարբերությունը չի զգացվում։ Տարբերությունը նաեւ ինչու՞մն է կանոն, որ զնության դեպքում զնողը իրավունք չունի ինքը միջամտել, այսինքն ինքնուրույն որոնողական աշխատանք կատարել։ Նա կարող է միայն տեսանելի օբյեկտները զննել։ Այսինքն, ինչը որ տեսանելի է, նա չի կարող ձեռքը տանել գրպանը, նա չի կարող ձեռքը տանել պայուսակի մեջ։ Դրանից դուրս բաց արա պայուսակը։ Եթե ասում է բաց արա,
փաստաբան, եթե ինքը բացեց, դա զննության մեջ է տեղավորվում։ Եթե փաստաբանը չբացեց, որևէ կարգադիր չի կարող ստիպել փաստաբանին պայուսակ բացել։ Կարգադիրը կարող է ասել, այս պայուսակի մեջ ինչ-որ ազդանշան գալի, ազդանշանի ձայն է գալիս, խնդրում եմ այդ մետաղական իրը մեջից հանեք, նոր բերեք այդ պայուսակը։ Եթե կրկին այդ ազդանշանը եղավ, նա ուղակի կարող է առաջարկել բացել, բայց փաստաբանը կարող է նաև չհամաձայնվել։ Մենք վերջերս այդ հայտարարությունը, որ տարածեցինք, իհարկե ես նաև լսեցի մեր գործընկերոջ քննադատությունը, բայց հիմա պատկերացեք հետևալ իրավիճակն է։ Ի վերջո ունենք փաստ, որ փաստաբանները զնության ժամանակ խոչընդոտի են հանդիպում, ի վերջո ունենք հետևալ իրավիճակը, որ սկզբնական շրջանում փաստաբաններին զննում էին դատախազներին ոչ, և փաստաբանների պալատը հայտարարություններով, կոշտ հայտարարություններով հանդես եկավ և ասեց ոչ, եթե դուք փաստաբաններին զննում եք, պետք է զննեք նաև նրանց դատավարական մրցակիցներին, հակառակ դեպքում փաստաբանին իրանք չունեք զննեք։ Երկրորդ, այն տեսակետը ներկայացվեց, որ փաստաբանին չի կարելի հենց այնպես զննել, պետք է լինի փաստական և իրավական հիմք։ Իրավական հիմքը պարզ է, կա դատական օրենսգրքի դրույթն է, փաստական հիմքը նաև, որ հիմնավոր կասկած կա, որ փաստաբանի մոտ կարող է արգելված իր լինել։ Մենք այստեղ մի խնդրի մասին բարձրաձայնել ենք, որ արգելված իրերի ցանկ չկա, մենք ինքներս դրա մասին խոսում ենք, որովհետև փաստաբանը պետք է իմանա, ինչ կարելի է տանել, ինչ չի կարելի տանել, այսինքն որ կանխատեսելի պետք է լինի փաստաբանին իր իսկ վարկագիծը։ Բայց հիմա ունենք այն, ինչ ունենք, և այստեղ այդ բանակցությունների արդյունքում, ի դեպ ասեմ, այդ հայտարարության տեքստի գաղափարը դա իմն էր, ոչ թե դատական դեպարտամենտինը, դատական դեպարտամենտը ուներ դատան նախագահների խորհրդի որոշմամբ սահմանված իր կարգը, և այդ կարգի մեջ չկար որևիցե առանձնահատկություն փաստաբանի զնության ենթարկելու հարցում։ Մենք ինքներս առաջարկեցինք, ասենք փաստաբանների դեպքում պետք է որոշակի տարբերակված մոտեցում լինի, որովհետև նա ի վերջո արդարադատության, այսպես ասեմ, մասնակից է, և դուք պարտավոր եք նրան հարգանքով վերաբերվել։ Եթե փաստաբանի զնության ժամանակ առաջանում է խնդիր, որ պետք է փաստաբանն է ցանկանում պայուսակը բացել, որովհետև լինում է դեպքեր, որ այդ մետաղական իրը ներկառուցված է պայուսակի մեջ, այսինքն դա ոչ թե իր է, հենց պայուսակն է ազդանշան տալիս, և փաստաբանը միգուցե ուզում է ցույց տա, որ այս պայուսակի մեջ հենց այդ իրն է ազդանշան տալիս։ Այս դեպքում մենք ասում ենք, որ փաստաբանը եթե պնդում է, իրեն պետք է առանձին սենյակով ապահովեք, և եթե փաստաբանը պնդեց, որ պետք է լինի ներկայանց, ապա պետք է նաև այդ ներկայանցին ապահովեք։ Շատ կարճ, կես րոպեում սպառնալիքների մասին։ Դուք չեք պաշտպանում այն փաստաբաններին, որոնց հասցեին սպառնալիքներ են հնչում։ Միանշանակ պաշտպանում ենք, ավելին այսօր մենք նաև գլխավոր դատախազին դիում ենք ներկայացրել, հայտարարությամբ ենք հանդես եկել, և բնականաբար մեր գործընկերների կողմն ենք։ Այ իմ գործընկերը քիչ առաջ նշեց, որ փաստաբանների պալատ իրենց չի պաշտպանում։ Ես կարծում եմ նմանատիպ դիրքորոշումը և նմանատիպ հայտարարությունները կարող են որոշ պետական մարմինների համար հաղորդագրություն լինել, որ այդ փաստաբաններն անպաշտպան և հենց իրենք թիրախ դառնան։ Ես ուղղակի այդ պետական մարմիններին կոչեմ անում, որ և տեղեկացնեմ, որ անկախ նրանից մեր գործընկերները մեզ կքննադատեն, կվիրավորեն, հա, ինչ ոչ օրինական գործոստներ են կանել պալատի նկատմամբ, միևնույն է, պալատը նրանց կողքը կանգնելու է և նրանց իրավունքները պաշտպանելու է մինչև վերջ։ Շնորհակալություն։ Փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյան այս թողարկման ընթացքում կներկայացվի նաև միջազգային լրահոսը և եղանակի տեսությունը, և դա կանի արտակը։